Ողջույն, ես Դիանան եմ, Pixel-IT School-ի և Pixel-IT Company հիմնադիր տնօրենը, մասնագիտությամբ UX դիզայներ եմ, ունեմ 10 տարվա փորձ, աշխատել եմ տարբեր կազմակերպություններում։ Այսօրվա tutorial-ի ընթացքում խոսելու ենք Landing Page-երի 5 կարևոր տարրերի մասին։ Ինչ է իրենց ներկայացնում Landing Page թիրախային էջը և գործնականում ցույց կտամ Landing Page-ի կառուցման գործընթացը։ Այն ի տարբերություն սովորական վեբկայքի հիմնականում կենտրոնանում է մեկ նպատակի վրա։ Այսինքն, եթե սովորական վեբկայքում ներկայացնում ենք ամեն ինչ կապված մեր պրոդուկտի հետ, Landing Page-երը ստեղծված է հստակ 1-ից 2 գործողություն կատարելու համար։ Ավելի պարզ պատկերացնելու համար անցնենք առաջ։ Landing Page-երի օգնությամբ դրդում ենք մեր թիրախային լսարանին կատարել որևէ գործողություն։ Դա կարող է լինել գրանցումը վեբկայքում կամ որևէ գնում կատարելը։ Խոսենք տարրերի մասին։ Առաջին կարևոր տարրը դա արժեքավոր առաջարկն է։ Օգտատիրոջը պետք է շատ պարզ և հստակ ներկայացնել, թե ինչ է իրենց առաջարկում վեբկայքը և ինչ է իր մեջ ներառում այն։ Հակառակ դեպքում օգտատերը պարզապես կլքի մեր վեբկայքը։ Երկրորդ կարևոր տարրը որևէ գործողության ուղղորդում կոճակների միջոցով։ Պետք է օգտատիրոջը հստակ ուղղորդել, թե ինչ անել։ Օրինակ, սեղմեք այստեղ, գրանցվեք այստեղ։ Դա օգտատիրոջը օգնում է հստակեցնել իր քայլերի հաջորդականությունը։ Երրորդ տարրը ուշադրության կենտրոնացումը մեր թիրախային էջի վրա։ Եթե ցանկանում ենք օգտատերերի ուշադրությունը կենտրոնացնել էջի վրա, պետք է սահմանափակենք ակտիվությունը։ Չափից շատ ակտիվությունը հրապարակումները կարող են հոգնեցնել օգտատերերին և մենք կկորցնենք նրանց։ Չորրորդ կարևոր տարրը վիզուալ պատկերներ։ Էջի ակտիվության համար շատ կարևոր են պատկերները։ Պետք է նկարների միջոցով օգտատերերին ներկայացնել այն ամենը, ինչ առաջարկում ենք նրանց։ Վիզուալ էլեմենտները ավելի արագ են ազդում մարդկանց ենթագիտակցության վրա։ Հինգերորդ թերևս վերջին կարևոր տարրը սոցիալական փաստարկ ապացույց։ Սրա վառ օրինակն է։ Ձեր հարևաններն արդեն գնել են, իսկ դուք։ Այդ արտահայտությունը, որը մշտապես լսում ենք տելեմարկետի գովազդներում, սակայն ի տարբերություն տելեմարկետի, մեր գնորդները պետք է լինեն ռեալ և ներկայացվեն օգտատերերին։ Շատ կարևոր է, երբ օգտատերը տեսնում է իրական գնորդների, դա մոտիվացնում է նրանց օգտվել տվյալ պրոդուկտից։ Իսկ այժմ անցնենք Landing Page-ի կառուցման գործընթացին։
Էֆեկտիվ թիրախային edge ստեղծելու հիմնական էլեմենտները սրանք էին։ Եղեք ինֆորմացված Pixel IT School-ի հետ։